Հաշվի առնելով, որ ինչպես խոսքումս նշել էի, ապրիլի 21-ին 21 թվականի դատախազության որոշմամբ քրեական գործ է արուցվել, բոլոր դեպքերում անձը նաև ունի լռելու իրավունք, այդ տրամաբանությամբ ինքնին խնդիր չեմ տեսնում։ Բայց քննարկման ընթացքում հնչեցին նաև փոխոսնակի կարգավիճակի հետ առնչություն չունեցող որոշ մտքեր, նախորդ քննարկումից բխող կամ դրա հետ փոխկապակցված։ Օրինակ, COVID-ի վերաբերյալ Արսեն Թորոսյանը բարձրաձայնում էր իր մտահոգությունները կամ անհամաձայնությունը։ Ես ուզում եմ հիշեցնել, գնահատականը, որը հնչեցվեց կորոնավիրուսային համավարակի դեմ պայքարի վերաբերյալ, այն էր, որ այն իրականացվել է փայլուն։ Առնվազն այն, ինչը որ լսեցինք, թե մահվան թվերի վերաբերյալ, թե ձեռնարկված միջոցների, նորից կպնդեմ, փայլուն պատկերի մասին չէր։ Բնավ, կարծում եմ միայն այն փաստը, որ մենք ունեցել ենք, և մինչ օրս հետևելով վիճակագրական տվյալներին ունենում ենք ամենօրյա դրությամբ մահվան դեպքեր, դա արդեն իսկ պետք է որոշակի ներքին զսպվածության հիմք հանդիսանա փայլուն բարդ չօգտագործելու համար։ Մյուս պնդումը, որը արվեց, որ փաստորեն Արսեն Թորոսյանը, երբ եղել է առողջապահության նախարար, տեղյակ է եղել հիվանդանոցի պատերի ամեն խփած մեխից։ Շատ լավ։ Իսկ կարծում եմ ոչ թե հիվանդանոցի պատի ամեն մեխից է պետք տեղյակ լինել, այլ պետք է տեղյակ լինել յուրաքանչյուր մահվան դեպքից, յուրաքանչյուր այն մարդկանց դեպքից, որ օրինակ ցանկացել է ստանալ բժշկական օգնություն կորոնավիրուսային համավարակով պայմանավորված, բայց հիվանդանոցում տեղ չի եղել։ Պետք է տեղյակ լինել այն դեպքերից, երբ ուղղակի հիվանդանոցները չեն կարողացել ապահովել բժշկական օգնությունը։ Պետք է բոլոր այն անձանց տվյալները իմանալ, բոլոր այն անձանց, դուք լսեք, պարոն Թորոսյան, հետո ելույթ կունենաք, կանդրադառնաք։ Պետք է տեղյակ լինել յուրաքանչյուր այն մարդու տվյալի մասին, որոնք ուղղակի այսօր մեզ հետ չեն։ Առողջապահության նախարար, այնուհետև վարչապետի աշխատակազմի ղեկավար պարոն Արսեն Թորոսյանը պետք է խոսա ոչ թե հիվանդանոցի պատի ամեն մեխից, այլ պետք է խոսա Աբովյանի դիահերձարանի տեսարանից, պետք է խոսա, թե ոնց կարար մեր հայրենակիցների, մարտիրոսված տղերքի համար տենց դիահերձարան լիներ, որի համար առնվազն ձեր գործընկերը իհարկե ներողություն էր խնդրում, գտնում էր, որ դրա համար պատասխանատվությամբ պետք է ենթարկվեն, բայց կրկին, կարծես թե դուք ոչ թե դրա մասին եք խոսում, այլ լրիվ ուրիշ հանգամանքներից եք խոսում։ Կարծում եմ առնվազն ոչ թե պետք է խոսեք հիվանդանոցի պատի մեխից, այլ կարող եք խոսել, օրինակ, թե բժշկական համայնքը, բուժ աշխատողները իսկապես ինչ տաժանակիր աշխատանք են տարել կորոնավիրուսային համավարակի դեմ պայքարում։ Հարյուրավոր բժիշկներ, հազարավոր բժիշկներ։ Եվ կներեք, դա հենց այդ յուրաքանչյուր բժշկի նաև անձնական ձեռքբերումն է, նվիրումն է, զոհաբերումն է և այլն։ Բայց դա ոչ թե կոնկրետ մեկ անձի ձեռքբերումն է կամ մի հանգամանք, որով պետք է փորձի իբրև իր ձեռքբերումը ներկայացնել։ Ինչևէ, վերադառնալով ազգային ժողովի փոխոսնակի թեկնածուի հարց ու պատասխանին և դրա վերաբերյալ հնչած դիրքորոշումներին, շատ հետարքիր բան նշված անձը, ասելով, որ առհասարակ պետք չի հետարքրվել այլ երկրի, նույնիսկ ասեց գործընկեր դաշնակից երկրի ներքին հարցերի վերաբերյալ, մի խոսքով խնդիրների հետ կապված հարցերին, բայց շատ հետարքիր միտք ասում, բայց 2011 թվականին պաստառով ինչի ա գնում այդ նույն երկրի դեսպանատան դիմաց ցույց անում, հարցը չէ առաջանում, ինչի 2011 թվականին Ռուսաստանի Դաշնությունը մեր ամենաառանցքային ռազմավարական գործընկերը չէր, առնվազն կարծում եմ,
կրթությունից ելնելով նշված անձը պետք է որ տեղյակ լիներ, որ ունենք համապատասխան երկկողմ միջազգային համաձայնագրեր համագործակցության առնվազն, պետք է տեղեկացված լիներ Գյումրի քաղաքում ռազմաբազայի առկայության դրա միջազգային իրավական հիմքից, բայց ինչի էր նման ցույցեր անում։ Ի դեպ, Նավալնիի վերաբերյալ եվրոպական դատանի որոշումը բնավ պատահմամբ չի, որ վկայակոչվեց իմ կողմից։ Այն վկայակոչվեց մի պարզ պատճառաբանությամբ, որտեղ եվրոպական դատարանը անհասկանալի կերպով շեղվել էր իր պրակտիկայից։ Հիմա հարց էր առաջանում մարդ, որը 10 տարի առաջ կամ 5 տարի առաջ, չգիտեմ, մի խոսքով, պաշտպանում էր նշված անձի ազատության իրավունքը, հիմա էլա պաշտպանում թե չէ։ Օրինակ իմ կարծիքով նշված անձը, այո, իրավաչափորեն գտնվում է անազատության մեջ, և եվրոպական դատանի որոշման հետ համաձայն չեմ։ Եվ չեմ ցանկանում դրա վերաբերյալ անհասկանալի մանիպուլատիվ խուսափողական քաղաքական գնահատականներ հնչեցնել, որտեղ դա օրինակ իրավական հարց էր։ Մյուս հանգամանքը, ի դեպ, ես կարծում եմ, մեզանից յուրաքանչյուրը իր պատկերացումները ներկայացնելիս չպետքա մի բան փորձի անտեսել կամ խուսափի։ Սիրելի հայրենակիցներ, մենք ունեցել ենք 44 օրյա ոչ միայն զուտ պատերազմ, այլ արհավիրք։ Մենք ունեցել ենք իսկապես մեր վերջին 50 տարվա խորապատկերով, եթե դիտարկենք, պատմության մեջ ամենածանրագույն իրադարձությունը, ամենամեծ կորուստը, որի հետ նժարի վրա ուրիշ ոչինչ չի կարող դրվել։ Հիմա ես առնվազն ուզում եմ հասկանամ, անձով, որ եղել է կառավարության անդամ այդ ժամանակահատվածում, իր անձնական պատասխանատվությունը որտեղ է տեսնում, թե չի տեսնում, որովհետև առնվազն այդ իրադարձությունների արդյունքում մենք ոչինչ չենք կարող համադրենք այն կորստի հետ, որ ունեցելք։ Ես կարծում եմ, ի դեպ, այստեղ ներկա գտնվողներից շատ շատերը, անկախ նրանից ձախ կողմում են թե աջ, առնվազն պարզ մի բան գիտակցում են, որ դա եղել է մեզանից յուրաքանչյուրի ամենամեծ դժբախտությունը։ Եվ այդ դժբախտության մեջ յուրաքանչյուրը առնվազն պետք է պատկերացնի իր պատասխանատվության բաժինը, իսկ այդ պատասխանատվության բաժինը իշխանության տիրույթում է։ Ի վերջո իշխանություն լինելը նախ և առաջ ենթադրում է պատասխանատվություն։ Խոսում ենք նրա մասին, որ սահմանները Հայաստանի Հանրապետության վտանգված են, որ թշնամին կարողանում է պարզապես ներխուժել և Հայաստանի Հանրապետության սահմաններից ռազմագերի վերցնել, խոսում են, որ գիտեք, սահմանները միայն իշխանությանը չեն, այլ բոլորինն են։ Հայաստանի Հանրապետությունը բոլորինսն է, բայց պատասխանատվությունը մեկ ուժինն է։ Եվ այդ պատասխանատվությունից բխող գոնե անձնական որոշակի զգացողություն դուք չպետք է ունենաք։ Ի վերջո մենք միայն մի քանի օր առաջ, որը իրականում ամենամեծ հերթական դժբախտություններից մեկն է, մենք նորից 3 զոհ ենք ունեցել թշնամու հերթական միջազգային հումանիտար իրավունքի կոպտագույն խախտումներով գործողության արդյունքում, փաստացի գրեթե նորից պատերազմական վիճակ ենք տեսել, եւ 3 զոհ ենք ունեցել, մենք 3 զոհ ենք ունեցել, իսկ որոշ անձինք, առանց ինչ-որ մեկի կոնկրետացնելու, հարց ու պատասխանի ընթացքում իրենց գործընկերոջ պատասխանը այնքան են հավանում, որ ծափ են տալի, ախր իսկականից, ես առնվազն կարծում եմ, մեզանից ոչ մեկ ռեպլիկների հետ կապված ծափ տալու տրամադրություն պետքա չունենա, բայց դուք դա անում եք, ինչի համար։ Շնորհակալություն։